Ուզում եմ ողջ էությամբ եւ սրտով մեր խոնարհումը հայտնել երեք եւ այս ամբողջ ժամանակահատվածում իրենց կյանքը մեզ ընծայած մեր սիրելի եղբայրների ու զավակների համար։ Խոնարհում իրենց Եվ արժանապատվություն մեզ։ Ուզում եմ նաև ողջունել այստեղ ներկա գտնվող մեր սիրելի նահատակ եղբայրների, զավակների, հայրերին եւ մայրերին, ում ես անվանում եմ հայրենիքի հայր եւ հայրենիքի մայր։ Այստեղ են իրենք իրենց կամքով, այո։ Իրենց կամքով, իրենց համառությամբ, նվիրումով, անսահման սիրով մեզ բոլորիս համար զավակներ ընծայած մեր կյանքի եւ արժանապատվության համար իրենց անփոխարինելի ճշմարտությամբ մեր խոնարհումը ձեզ սիրելի հայրենիքի հայրեր եւ հայրենիքի մայրեր ուզում եմ ողջ սրտով որդիական սիրով ու խոնարհությամբ ձեզ բոլորիդ իմ հոգեոր եղբայրների հետ միասին Բերել հայոց հայրապետի ամենայն հայոց կաթողիկոսի նորի սուրբոցություն Տեր Գարեգին II հայրապետի օրդնությունը սերը ողջույնը քաջալերանքը աղոթքը մեր ողջ կյանքի վերելքի եւ հաղթանակների համար Վեհապարի ողջույնները, օրդնությունը եւ սերը ձեզ, սիրելի իմ շատ սիրելի ժողովուրդ։ Ես հաղթեցի աշխարհին։ Այս խոսքերը հնչեցին մեր տիրոջ կողմից այն ժամանակ, Երբ շուրջն ամբողջ տրտմություն էր, կասկած, հուսահատություն, ուրացում, անորոշություն, վախ, պատված միայնակության եւ լքվածության զգացումով, արչևում տառապանքներ եւ խաչելությունը մարդկային մտքի համար անհասկանալի եւ անընդունելի սակայն այդ իսկեր ճանապարհը եւ է հարության եւ հաղթանակի եւ հենց այս մտնոլորտում է հնչում տերունական պատգամը աշխարհում դուք նեղություն եք կրելու բայց քաջալերվեցեք որովհետև ես հաղթեցի աշխարհին այս անվերջանալի պատգամը հնչում է նաև այսօր երբ կանգնած ենք մեր ողջ պատմության ներկայիս իրականության եւ գալիքի անորոշ ջրբաժանի առջև երբ պաշարված է մեր հերոսական ժողովուրդը Երբ գտնվում ենք նույն կասկածների, տագնապների, վերջին հույսի, տառապանքի, վախի, տրտմության, ուրացումի, լքվածության, միայնակության եւ անզորության միջավայրում, բայց մյուս կողմից գիտակցում ենք, որ կոչված ենք պայքարի, պատասխանատվության պատվի եւ արժանապատվության վերականգնելու անհրաժեշտությանը
35 տարի առաջ փոթորկվեց ամբողջ հայոց աշխարը։ Ճիշտ այսպես, այս նույն հրապարակից արձագանքելով Ստեփանակերտի վերածնունդի հրապարակին, ազատագրության պայքարի դրոշը պարզած եւ ընդամենը 3 տարի անց հրճակվեց եւ հաստատվեց Արցախում մեր ողջ ժողովրդի ազատ, ինքնուրույն եւ անկախ ապրելու իրավունքը մայր Հայաստանին վերամիավորվելու ցգտումով։ Ոչ միայն սոսկ հողի եւ հացի պայքար, այլ անունի, պատվի, արժանապատիվ կյանքի պայքարով մեր բազմաթիվ եղբայրների եւ քույրերի, զավակների, ընկերների եւ հայրերի արյան գնով։ Այդ արյունը չի չորացել։ Այսօր այլևս 10-րդ ամիսն է, ինչ մեր ժողովուրդը, մեր Արցախ աշխարը գտնվում է կալանքի եւ պաշարման մեջ անմարդկային պայմաններով, սակայն մերժելով հրաժարվել իր անունի, պատվի եւ արժանապատվության պայքարից, վերստին վկայելով, որ մենք կոչված ենք անմահության եւ հաղթանակի եւ ոչ մեռելության եւ պարտության։ Այսօր բառացիորեն Արցախ աշխարը իր փոքրով եւ մեծով, իր ծնված երեխայով թրկում է հայ ժողովրդի պատիվը եւ անունը, երբեք չփնտրելով խաչի թեթևությունը, այլ բոլորիս փոխարեն, մեր փոխարեն կրելով այդ ամբողջ խաչի ծանրությունն ու պատասխանատվությունը։ Աշխարը իր երկակի չափանիշներով, ամբարով բարոյականությամբ մեզ փորձում է համոզել եւ պարտադրել ստորացուցիչ եւ նվաստացնող այսպես կոչված մուրացիկ խաղաղությամբ, վերածելով այն մի փոր հացի պատմության, փորձելով գողանալ մեզանից մեր ապրելու իրավունքը, մեր կերսագրությունը, մեր հիշողությունը, մեր ինքնությունը, մեր ժառանգությունը, մեր արյունը եւ մեր զոհաբերության պատմությունը, արդարության եւ ճշմարտության ձգտումը։ Այո, հայոց եկեղեցին հաստատում է, որ Արցախի ինքնորոշման իրավունքը, նրա իրացումը անվիճարկելի եւ անսակարկելի է։ Արցախցին այսօր փաստում է, որ մենք ենք ստեղծում մեր իրականությունը եւ ոչ թե իրականությունն է ստեղծում մեզ։ Ինչպիսին մենք ենք, այդպիսին էլ մեր իրականությունն է։ Ինչպիսի իրականություն ենք մենք կերտում, հանձնվելու թե պայքարի, ուրացման թե հավատարմության, նվաստացումի թե պատվի, մեռելության թե անմահության։ Մեր սեփական ձեռքերում է, սիրելի ժողովուրդ, կամ կյանք տալը, կամ այն սպանելը եւ ոչնչացնելը, կամ սավառնելը, կամ սողալը։ Տկար, թշվառ, նվաստ ժողովրդի բաժինը թշվառ իրականությունն է։ Ուժեղ, հզոր, աստվածապաշտ, ոչնչից չվախեցող, պայքարի մեջ գտնվող ժողովրդի բաժինը հաղթանակած իրականությունն է։ Սերունդները եւ մեր նահատակները մեզ դատելու են ըստ մեր գործերի։
Չեմ կարող այս պահին չհիշատակել պատերազմում ծանր վիրավորում ստացած մեր սև քարեցի երիտասարդ զինվորի խոսքերը. Ես չեմ ուզում, որ տարիներ անց պատմության գրքերը իմ մասին պատմեն որպես պարտված սերունդ։ Ի հեճուկս բոլոր պրագմատիկների, բոլոր ռացիոնալիստների, բոլոր ֆեստիվալիստների, ուրացողների եւ հանձնողների մենք ասում ենք, կամ մեկ ճանապարհ ճշմարտության, արդարության, հավատարմության, մեղքից հրաժարման եւ ապաշխարության, ինքնամաքրման, սիրո, հաղթանակի եւ անմահության ճանապարհ։ Վերջապես հասկանալով, որ մեր անմահության տարիները ավելի մեծ են, քան մեր մահկանացու ժամանակները։ Հետևաբար ես հավատում եմ, որ մեր այս դժբախտության օրերը կարող են լինել հույսի եւ վերականգնումի ժամանակներ, դառնալով ազգ, որը չի վախենում եւ չի խուսափում իր պատվի համար ինքնընծայումից, ազգ, որը չի վախենում եւ չի խուսափում իր մեղքերն ու սխալներն ընդունելուց եւ նախ ինքն իրեն հաղթելուց, ազգ, որը չի վախենում եւ չի խուսափում հավատարմությունից իր Աստծուն, իր սեփական ինքնությանը եւ իր ավերժությանը, ազգ, որի ապրելու միակ երջանկությունը իր հայրենիքն է, իր պետությունը, իր ժառանգությունը, իր գոյության իրավունքը, ազգ, որը բանակ է, ազգ, որը ամրոց է, ազգ, որը տաճար է, ազգ, որը չի վախենում եւ խուսափում իր իսկ հաղթանակից եւ նրանով նվաճած խաղաղության տեսիլքից։ Այսպես են խոսում մեզ հետ մեր նահատակները։ Երանի մենք էլ կարողանանք այսպես լսել նրանց։ Խոսքը ցանկանում եմ ամփոփել Արծվաբերձի նահատակ հերոս Արկադիա Դալակյանի դստեր խոսքերով։ Երբ հրաժեշտի ժամն էր, մեր 16-ամյա աղջնակը Զոյան իր հայրիկի ճակատը համբուրեց, հրաժեշտալով ասաց. Հայրիկ, հայրիկ, դու ինձ ամոթով չթողեցիր։ Դու ինձ ամոթով չթողեցիր։ Սա հավաքական հայության աղաղակն է երկրի եւ երկնքի միջև։ Այո, մեր հերոսները մեզ ամոթով չթողեցին, իսկ հիմա ժամանակն է եւ հերթը մերը լինելու նրանց ամոթով չթողնելու։ Այս բոլորի համար մենք այսօր աշխարհում նեղություն կունենանք, բայց Աստվածային ձայնը հնչում է, ժողովուրդ ջան, ականջ դրեք Աստվածային ձայնին, քաջալերվեցեք, որովհետև ես հաղթեցի աշխարհին։ Այո, եւ վերստին աղոթքի պես վերահաստատում եմ, թող լինի մեր ամեն օրվա մտածումների նյութը առանցքը այս խոսքերը. Չեմ մոռանալու հանուն քեզ, Հայաստան, չեմ ներելու հանուն քեզ, Արցախ։
Աստված թողորտի մեր հաղթանակի պատրաստ պայքարով ոծված Աստծո առաջնորդությունը փնտրող մեր ժողովրդին իմաստությամբ սիրո եւ հաղթանակի տեսիլքով կեցե ազատ ու անկախ Արցախի հանրապետությունը կեցե մեր հրոսական քաջազուն եւ քաջարի ժողովուրդը ողջույն քեզ Արցախ հաղթանակների տեսիլքով Աստված օրդի ձեզ բոլորին